Արջին բանկ, էս ի՞նչ ա կատարվում։ Սկանդալ արջին բանկում. 30-ամյա կինը պնդում է, բանկին պահ է տվել 62 հազար ԱՄՆ դոլար, որոնք հետո փոխարինվել են կեղծ թղթադրամներով։ Երևանի բնակիչ 30-ամյա Անահիտ Թ-ն հայտնվել է ծայրահեղ անհասկանալի Համառոտ պատմեմ։ Մարդը իրա տունը ծախել ա, այդ փողը վախեցել ա տան մեջ պահի, որ գողեր չմտնեն, ոնց որ մեր տան մտան թափ թփուկները մի քանի հոգի, տարել ա պահոցում ա պահել։ Հիմա գնացել ա իրա փողը վերցրի, տենում ա կեղծ դոլարներ են դրած։ Ու ես հավատում եմ այս պատմությանը։ Այսինքն դուրս ա գալիս, հիմա տանենք ոսկի դնենք, կարող ա մի հատ բանկի կառավարիչ լավ ծանոթ ունենա ոսկերի, տանի բուլատ սարքի բերի տեղը դնի։ Էս ի՞նչ ա կատարվում вообще մեր Հայաստանում։ Չգիտի մարդ պահոցի մեջ փողը պահի, տան մեջ պահի, քարտի մեջ պահի, որ կարող ա մի հատ հելի տնա փողերը սառեցրել են։ Հիմա ի՞նչ անել, էս մարդը տարել ա պահոցի մեջ ու ես հավատում եմ, որ իրական ա այս ամեն ինչը։ Ոստիկանությունը նկատում եմ մենակ ոնց որ աշխատի բարձր մուզիկա, գլուշիտ էլ, մքեցված ապակիների, բայց հանցագործները իրանց հավեսով երբ ուզում են, ում տուն ուզում են, սրա տունն են թալանում, նրա տունն են թալանում, հերիք չի։ Մի հատ է հելնում են գլուխ են գովում։ Ապե գլխարկով, կեպիով, ակնոցով լինեմ, թեկուզ իմանան ես եմ, հաջորդ օրը փաստաբանով դուրս եմ։ Այսպես գլուխ են գովում գողցողները։ Էս ի՞նչ ա կատարվում։